Ողջույն հարգելիներս, գրքին եթերում սպորտն է եւ խոսելու ենք սպորտի մեր նվաճումների, մեր ձեռբերումների մասին։ Ի ուրախություն բոլորիս պետք է նշեմ, որ բոլորովին վերջերս մենք անընդհատ գրանցում ենք հաղթանակներ, գրանցում ենք նվաճումներ, թե բռնցքամարտի, թե ծանրամարտի, եւ թե մնացած սպորտաձևերի բնագավառում։ Եվ անպայման ցանկանում շնորհավորել մեր Արթուր Դավթյանին, մարմնամարզության աշխարհի չեմպիոնի տիտղոսի համար, որը երկար տարիներ մենք չենք ունեցել։ Շնորհավորում եմ եւ մեզ եւ բոլորիս։ Եվ այսօրվա իմ հյուրին եմ ցանկանում ձեզ ներկայացնել Հայաստանի Եվրոպայի ուշու սանդայի բազմակի չեմպիոն, MMA խառը մենամարտերի չեմպիոն Արթուր Մալխասյանին։ Շնորհակալ եմ, պարոն Մալխասյան, իմ հյուրը լինելու համար։ Նախ, ինչպե՞ս եք։ Շատ լավ, բարև ձեզ։ Առաջին կուզեի ասել շնորհակալություն, որ հրավիրել եք ինձ ձեր հաղորդմանը։ Շատ լավ եւ պատրաստ եմ պատասխանել ձեր Շնորհակալ եմ ձեզ, որովհետեւ գիտեք, շատ կարեւոր է, երբ մեր սպորտսմենները, մարդիկ, ովքեր ճանապարհ եւ ուղի են կերտում սպորտային, իրենց խոսքը հասանելի դարձնեն սերունդներին։ Այդ դուք կարող եք լինել օրինակ ծառայեք մեր մատաղ սերունդների համար, այո։ Նախ սկսենք նրանից, թե որ տարիքից եք սկսել զբաղվել սպորտով։ Ես սկսել եմ զբաղվել սպորտով 6 տարեկան ասակից։ Հենց առաջի անգամ մեր համայնքում, Հարագածավանում սկսել եմ մարզվել վաստակավոր մարզի Ճարմեն Մկրճյանի մոտ։ Նա ներկայացնում է ուշու սանդայի ֆեդերացիան Հայաստանի։ Այո։ Եվ նրա հետ միջև այսօր դեռ աշխատում եք, այո, մարզվել եւ գրանցել նոր հաջողություններ։ Շատ լավ, շատ լավ։ Որ համայնքը ասացիք։ Արագածավան, Թալինի շրջան։ Թալինի, իսկ այնտեղ ինչպես կգնահատեք զարգացածությունը սպորտային։ Սպորտային զարգացածությունը կարելի ասել գտնվում է նույն փուլում։ Լավ թե վատ։ Միջին կարելի ասել այն առումը, որ ինչ կա, դից մնացել է։ Այսինքն պահպանվել է, այո։ Ոչ թե ես հարցին մոդելում այս տեսակետից, հա, ուշադրությունը դեպի համայնքների կողմ սպորտի առումով ոչ շատացել է, ոչ քչացել է։ Միջին վիճակում է։ Հա, ու անհատ մարտիկ կամ համայնքի ղեկավարները սերունդների դով փոփոխվել է, ուշադրություն դարձրել է ինչ-որ ֆինանսական աջակցություն։ Բայց պետականորեն մոտեցում այդպեսին։ Հա, պետականորեն մոտեցում Օլիմպիական կոմիտեի կողմից Հայաստանի ավանդական ուշուի ֆեդերացիան հովանավորվում է տարեկան X գումարով, որը ծախսվում է ֆեդերացիայի կողմից հատուկ մրցումների համար, այսինքն 2 տարին մեկ տեղի ունենում աշխարհի առաջնություն, 2 տարին ունենում է Եվրոպայի առաջնություն, այդ գումարը ծախսվում է այդ մրցումների նպատակով։ Լավ, շատ լավ, ես ձեզ հասկացա։ Իսկ նոր դպրոցներ համայնքներում, սպորտային դպրոցներ նկատի ունեմ, գույք եւ այլն, եթե չէ որ մենք խոսում ենք մի տարածաշրջանի մասին, որտեղ բոլորս գիտենք ցավոք անապահով ընտանիքները շատ են, բայց այդ անապահով ընտանիքներից մենք կարող ենք ունենալ մեծ չեմպիոններ, ովքեր չեն կարողանում գնալ մարզվելու, ովքեր չունեն այդ ֆինանսական հնարավորությունը քաղաք մեկնելու կամ կենտրոն մեկնելու եւ մարզվելու, հասկանում եք։ Այդ խնդիրը բացա այդ կա այսօրվա դրությամբ, որ համայնքի սպորտսմենները կամ երեխաները, ովքեր նոր սկսնակ են սպորտի մեջ, իրանց մոտ հետաքրքրություն կա, բայց հասնում է մի պահ, երբ արդեն մարդը չապահաս է եւ պետք է ինքը գումար վաստակի։ Այո։ Այսինքն, եթե մենք ուզում ենք գումար վաստակենք, մենք պետք է վերցնենք այն, ինչի մեջ մենք թրծվել ենք։ Այո։ Եթե մարդը սպորտով չի կարող վաստակի իր գումարը, չեմ ասում առելի գումարների մասին է խոսքը, բայց ինչ որ ուշադրություն, որպեսզի սպորտսմենը կարողանա զարգանա, այսինքն սպորտսմենը չմտածի փող աշխատելու մասին։ Իսկ տեղաշարժը, ինչ որ զալեր հաճախելու կամ բան, ամեն ինչը գումարի հետ է կապված, որը այսօր պրոբլեմ է, այլի մեր հասարակության շրջանի համար, հասարակության համար, ուղղակի ես մի քանի տարվա ընթացքում ենք
բաներ տեղի ունեցա, որը այսօր այդ հարցերը ավելի շատ մոռացության են տրվել սպորտի համար, որովհետև ավելի կարևոր են համարեմ ինչ որ տեխնիկայի համար, ձեռբերումը, հաղորդային պաշտպանության եւ այլ բանակի հետ կապված հարցերը հասկանալ է, մենք հիմա գտնվում ենք այնպիսի մի իրավիճակում, որ առաջնային առաջնությունը տալիս ենք բանակին, զինամթերքին, մեր զինվորին, բայց կուզենայի շեշտել, կներեք իհարկե, կուզենայի շեշտել նրա համար, որ չէ որ ուժեղ զինվոր ունենալու համար պետք է շատ ապրեք, դաստիրակվի ուժեղ մարդ, ուժեղ հոգեբանության, իհարկե դեռ մանկուց, այո, որովհետև սպորտը չի դաստիրակում մարդու մեջ միայն ֆիզիկական ուժ, մարդու մեջ դաստիրակում է կամ կարգապահություն եւ այլ նման հարցեր, որը մարդուն տանում է այն ամեն ինչին, որ մարդը ձգտում է ինչ-որ նոր բանի, ուզում է ավելացնի։ Հրաշալի վերլուծություն է կան, պարոն Մանխասյան, ես շատ համաձայն եմ ձեզ հետ, որովհետև լինելով պատերազմով երկրում, մենք ոչ միայն պիտի մեր սերունդներին, մեր հասարակության, մեր պատանիներին սովորեցնենք զենքի տիրապետումը, ինչը շատ պարտադիր է, մենք նաև պետք է լինենք ֆիզիկապես շատ պատրաստված, ես չեմ ասում բոլորը լինեն ձեզ նման չեմպիոններ, բայց գոնե մի ջին պատրաստվածություն պիտի լինի, պետք է ունենան, որ նորմատիվ էր կա հատուկ, ասենք զինվորական ծառայողների համար, որը գոնե նրանք միջնակ լինեն կամ նորմատիվներին համապատասխան ունենան, պետք չէ լինել աշխարհի չեմպիոն կամ թող լինեն ինձանից ավելի լավ, ես միայն ուրախ կլինեմ դրանում, ես իմ սպորտային կյանքում շատ բաների հասել եմ, շատ բաների կարայի հասնեի, ինչը շեշտեցինք մեր խոսքի ընթացքում, ֆինանսի հետ կապված հարցեր, ահա, խնդրեմ, եւ այլ հարցեր, ասենք մենեջերության հետ կապված հարցեր, ինչը այսօր Հայաստանում ես չեմ նկատում, որ կա նման աճ։ Չէ, կա, իհարկե կա, լինելով նախկին սպորտմեն եւ սպորտային ծրագրի հեղինակ, ես ձեզ պիտի ուրախացնեմ եւ ասեմ, որ կա, բայց զարգացվածության աստիճանը դեռևս այն աստիճանին չի, որ մենք արդեն լիարժեք այդ մասին չխոսենք, մենք հիմա պիտի խոսենք, պիտի բարձրաձայնենք որպես սպորտսմեն, որպես լրագրող, որ մենք ունենք այսպիսի խնդիր եւ եկեք բոլորս լուծումը գտնենք խնդրի, այո, համաձայն եմ ձեզ հետ, գիտեք ինչ եմ ուզում ձեզ հարցնեմ, ինչու հենց այդ մարզաձևը, ինչը ձեզ եղավ դրդապատճառ, սերը, գուցե ունեք մի կերպար ում փորձել համեցեք, ասեք։ Ի սկզբանե ես մարզվել եմ Ուշուսանդայով, դա արևելյան մարտարվեստ է չինական, որը ունի 5000 տարվա պատմություն, ոգեշնչեցի այդ մարտարվեստով զբաղվելը նրանից, որ շատ էի դիտում այդ ընթացքում ֆիլմեր, այո, Վանդամի, Ժան-Կլոդ Վանդամի մասնակցությամբ, Բրյուս Լի մասնակցությամբ եւ այլ նման մեր աստղերի, համաշխարհային աստղերի, մեր անվանելով նրա համար, որտեղ մեր մանկությունը իրանց հետ է, էլի անցը, տենց ոգեշնչվեցի եւ սկսեցի զբաղվել մարտարվեստերով, իհարկե մեր մոտ կար եւ շտանգա, եւ բրոնզկամարտ, եւ այդ բարբակար, ասենց ասած հունահռոմեական ըմբշամարտ եւ ազատ ոչի կար, բայց հիմնականում հունահռոմեական էր, ես ընտրեցի դա եւ սկսեցի մարզվել դրանով, իսկ հետագայում արդեն երբ MMA-ը դարձավ ավելի տենց հանրահայտ, հանրաճանաչ, մարդկանց մատուցեցին շատ ճիշտ ձևով, գրավեց իր մարտի ոճով, իր ամեն ինչով, եւ Մոսկվայում 2016 թվականից սկսեցի զբաղվել այդ մարտարվեստով։ Նվաճումները? Նվաճումները ունեմ 6 հաղթանակ, 3 պարտություն, բայց մի պարտություն կա, որ հետ համաձայն չեմ դրա հետ։ Այո։ Ու սպորտային բախտ եւ նման բաներ գոյություն ունեն ամենտեղ։ Կարծում եք անարդարությունը ում կողմից է եկել։ Մրցավարական կազմի կողմից, որովհետեւ մենամարտը կա,
internetum ca, vor care au dîtel, e firenț gnada canatan martic, profesional martic, ovor asca nume teraniți iarge. Եվ արդյոք հնարավոր չէ վիճարկել հնարավոր դժվար է դա վիճարկել, քանի որ այնտեղ տեղի ունենում խաղադրույթներ։ Ահա, ինտերնետ։ Սա բոլորովին առանձին թեմա է, որին ես անպայման մի օր շատ շեշտակիորեն կանադառնամ, այո։ Որը կարելի ասել որոշում է սպորտսմենի, ասենք, ճակատագիրը, այո, այո։ Տվյալ, քանի որ գաղտնիք չլինի, ասեմ, եղել է դաժե, դա պահը, երբ ինձ առաջարկել են, ասենք, պարտվել գումարի դիմաց, ինչ-որ գումարի դիմաց, ասել են, որ ինձ նման բան չի հետաքրքրում, հենց այդ մենամարտից առաջ եղավ դա, ինձ առաջարկում էին, պարտվել, այսքան X գումար կտան, ասեցին, հետաքրքիր չէ, ես միջև վերջ կռվել եմ, որպեսի հաղթեմ ու տեսնողները եղել են, ես հաղթել եմ կռվել։ Չէ, այդ տվյալ մենամարտի մասին։ Սկզբունքի հարցեր շատ կցանկանայի, որ հա։ Բայց ինքն էլ հասկացա, որ ինքը պարտվել է, ուղղակի մրցավարները տենց որոշեցին, մենք համաձայն չենք ամբողջ թմով եւ մարզիչով եւ այո։ Մարզիչը եւ հավաքված ժողովուրդը, հանդիսատեսը համաձայն չէր որոշմանը, բայց ոչինչ չկարացանք փոխենք։ Դա էլ եւս մի, ասենց, մոտիվացիա է, որ մյուս անգամ ինձ հաղթեմ, որ ոչ մի հնարավոր տարբերակ չունենան ինձ կողմնապահություն անելու կամ մենք սպասում ենք ձեր այդ հաղթանակին։ Իսկ ապագայում ինչպեսի ծրագրեր ունեք, ինչ եք պատրաստվում անել։ Ապագայում հիմա մի քիչ առողջական խնդիրներ կա, սեզոնային գրիպների հետ կապված, դա հաղթանակ է։ Դեկտեմբերի 17-ին Հայաստանում տեղի ունենալու է Mixed White կազմակերպության հերթական մրցաշարը։ Կազմակերպության տնօրենի հետ խոսացել եմ, ասեց հնարավոր է, որ ինձ այդ ցուցակում ամրագրեն, ներգրավեն որպես մասնակից, հուսով եմ կստացվի մասնակցել։ Մարզվում եք։ Մարզվում եմ մեր համայնքում ներկայացությամբ։ Ինչ ռեժիմով։ Օրը մի անգամ։ Քանի ժամ։ Երկու ժամ, ժամ ու կես, կախված ծրագրի հետ կապված։ Դե եթե ճիշտ պարապես հերիք է։ Այո։ Կան գրաֆիկներ, կան նորմեր, կան պարամունքին հատկացված քանակություն, նման բաներ, որը պետք է նորմատիվը լրացնես։ Ու կարելի ասել պարամունքը ավարտել։ Ահա։ Իսկ ձեզ դիմում են ձեր համայնքում երեխաները, երիտասարդները ավելի ցածր տարիքի, որպեսզի դուք իրենց մարզեք։ Կան առաջարկներ իրենց մարզելու։ Ինչ եք մտածում։ Մտածում եմ կարելի է սկսել, բայց քանի որ իմ մարզիչը դեռ այնտեղ մարզում է, սենց ասած համայնքում չեմ ուզում կոնկուրենցիա ստեղծել իմ ու իմ մարզիչի մեջ։ Շատ հրաշալի մոտեցում է, որովհետև ես նման մոտեցումը շատ բարձր եմ գնահատում։ Գնահատանքը դեպի աշխատանքը, մարզիչի կատարած աշխատանքը միշտ պետք է լինի բարձր։ Լեք պարոն Մախասյան, ինչ հարցերի ձեզ ուզում տալ։ Այ դուք ինչպես եք վերաբերվում աղջիկների այս գեղեցիկ մուտքը դեպի սպորտաձևեր, որովհետև վերջին ժամանակաշրջանում ի ուրախություն ինձ, մենք շատ աղջիկներ ենք տեսնում սպորտում, տարբեր բնագավառ, անգամ ծանրամարդ, անգամ բռնցքամարդ, անգամ այդ դժվար սպորտաձևեր մուժային, այ ձեր վերաբերմունքը ինչպիսին է։ Վերաբերմունքս կարելի ասել, եթե մոդենանք երկու կողմից, հա, որպես հայ եւ որպես սպորտսմեն կամ ինչ-որ մարդ, ես ավելի ազատ եմ նայեմ այդ ամեն ինչին, թո սպորտը լինի մարդու կյանքում, բայց աղջիկա համար կարելի է ինչ-որ ավելի թեթև բաներ, ուժայինը այնուհանդերձ չեք ընդունում։ Բայց դա մարդու ընդրությունն է, մարդը սիրել է, ընդրել է, մենք էլ հբարդանում ենք իրաց։ Հետաքրքիր է, գիտեք ինչն է, որ դուք երկրորդ մարդն եք, սպորտսմենն եք, ով նման կարծիք ունի։ Բայց ես ուզում եմ ասել, որ աղջիկները առհասարակ նաև պետք է մեծ ներգրավվածություն ունենան սպորտում։
Եվ մենք քիչ առաջ ծրագրի սկզբում խոսում էինք պատերազմի մասին, որ պետք է բոլորը լինեն պատրաստված անկախ սեռից. Այո. Սա ևս մի քայլ է պատրաստված լինելու. Սա ևս մի քայլ է մեր դրոշը բարձրացնելու, աշխարհին ցույց տալու, որ անկախ սեռից հայ ազգը անկոտրում է եւ ուժեղ։ Ի դեպ, իմ ընտրածը, իմ կինը նաեւ սպորտսմեն է։ Ինչ մարզած է? Թեքվանդո։ Հրաշալի է։ Սև կոդի առաջիտան։ Հրաշալի է։ Դրա համար էլ ես դեմ չեմ, որ աղջիկները սպորտով սպասում։ Իհարկե, իհարկե։ Գիտեք, կանացիությունը ընդհանրապես չի որոշվում սպորտաձևով զբաղվում է կինը թե ոչ, որովհետև բացարձակ դա ոչ մի նշանակություն չունի, թե ձեր կինը սև գոտի է նվաճել, թե ոչ։ Վստահ եմ, որ կանացիությունը ամեն կերպ պահպանվում է։ Միանշանակ։ Իսկ որտեղ է մրցումներ ունի, նվաճումներ ունի, ինչպիսի հաղթանակներ ունի։ Նա բավականին շուտ ավարտել է իր կարիերա սպորտային, բայց ունի մեծ հաջողություններ Ռուսաստանի, չեմպիոն է եղել Մոսկվայի, չեմպիոն է եղել եւ լրացրել է առաջիտան կարգը թեքվանդոյի մեջ, ինչը դժվար հասանելի է շատերին։ Տեսնեք, իմ խոսքին դուք ավելի գեղեցիկ համուհոտ տվեցիք ձեր հավելումով, շատ ուրախ եմ։ Այո, քանի որ մենք գտնվում ենք այնպիսի տարածաշրջանում, որ պատմությունով էլ որ նայենք, ինչ խոշոր պատերազմներ եղել է, կամ Հայաստանի տարածքով է անցել, կամ Հայաստանի տարածաշրջանում է եղել, կամ հարևան պետության տարածաշրջանում, որը միշտ ազդել է նաև մեր վրա։ Այո։ Դրա համար մենք լինելով նաև ինչ-ինչ պատճառներով տարերի ընթացքում իհարկե դավաճանության պատճառով մնացել ենք այսքան, մենք պետք է ամեն ձևի պատրաստ լինենք, թե աղջիկ, թե տղա, բոլորը, այո, ինչ որ պատրաստ։ Եվ վերջապես երեխաները պետք է ձերբազատվեն հեռախոսային խաղերից։ Դա այսօրվա ցավն է, որ երեխաները կանվել են հեռախոսներին։ Ես ասում եմ, ինչ լավ է, որ մենք այդ տարում չենք ծնվել հեռախոսներին։ Իդեպ, ամիսներ առաջ դուք մեր իրավունքի լրագրողին հարցազրույց եք տվել եւ հայտնել եք միտք, որտեղ, որը ինձ շատ ավելի հետաքրքրեց, դուք համաձայն չեք եւ կարծես թե դժգոհ եք սպորտի լուսաբանումը առհասարակ Հայաստանում։ Ինչի մասին է խոսքը, գուցե մանրամասնենք։ Հայաստանում դեպի սպորտը կարելի ասել ուշադրություն կա, բայց օլիմպիական ոճերին, որոնք ընդգրկված են օլիմպիական խաղերում, իսկ ոչ օլիմպիական մարտաձևերը, մարզաձևերին ուշադրություն չկա։ Դա ասում եմ նրանից ելնելով, որ ես ինքս գործող մարզիկ, այդ ամեն ինչին առնչվում եմ այսօրվա դրությամբ Հայաստանում, քանի որ ինքս վերջի տարիներին 2016 թվականից մինչև 21 թվականը գտնվել եմ Ռուսաստանի Դաշնությունում, պատճառը միայն նա է եղել, որ ես փնտրել եմ նոր ուղիներ, որպիսի կարողանամ շարունակել սպորտը եւ սպորտի միջոցով վաստակեմ ինչ-որ մի գումար, քանի որ դա է իմ աշխատանքը։ Այո, այո։ Աշխատանք թե մեր երկրի դրոշը բարձր պահելու համար եւ եւ նաեւ աշխատանք, այո, դա էլ ձեր աշխատանքն է։ Գոյությունը պաշտպանելու համար եւ նման այլ հարցեր։ Քանի որ երբ որ մենք ռինգ ենք բարձանում, այնտեղ նշվում է ինչ ազգ ես, ինչ պետություն ես ներգայացնում, ինչ երկրի տակ ես դուրս գալու եւ նման հարցեր։ Իսկ ուշադրությունը պետք է նաեւ լինի այդ սպորտաձևերի վրա, քանի որ մենք էլ որպես ոչ օլիմպիական սպորտսմեններ նույնպես ներգայացնում ենք Հայաստանը։ Այո, միանշանակ ձեզ հետ համաձայն եմ, պարոն Մալխասյան ջան, եւ ես նույնպես բազմիցս կոչով հանդես եմ եկել, որ մեր սպորտսմեներին թևեր են պետք, դիկունք են պետք եւ պարտադիր հետեւողականություն է պետք պետական մակարդակով, անկախ նայած թե այդ սպորտաձևը օլիմպիական է համարվում թե ոչ։ Ես շնորհակալ եմ ձեզ ինձ ժամանակ անցկացնելու համար։
Շնորհակալ եմ հետաքրքիր հարցազրույցի համար։ Եթե ավելացնելու որևիցե բան ունեք, համեցեք, համեցեք։ Շնորհակալ ձեզ, որ հրավիրեցիք եւ կարողացա իմ խոսքս ասել, լսելի դարձնել եւ ձեր թույլտվությամբ կուզենամ եթեր մի բան ասել ներկայի դրությամբ իմ մարզիչի դուստրը գտնվում է ծանր հիվանդության առողջական խնդիրներ ունի եւ դրա համար պետք է գումար հավաքել, գումարի չափսը 17 միլիոն դրամ, 5 միլիոն դրամ առողջապահության նախարարությունը տրամադրելու է եւ 12 միլիոն պետք է, որպեսզի նրա իրադարձությունը տեղի ունենա։ Համեցեք մարզիչի անունը ասեք։ Մարզիչիս անունը Արմեն Մկրճյան է, Հայաստանի վաստակավոր մարզիչ, Արագածավան համայնքում է նա մարզում եւ Արագածոտն այն մարզի Ուշու ֆեդերացիայի պաշտոնական ներկայացուցիչն է։ Հիմա ես իմ սոցկայքում, Instagram-ում, Facebook-ում կտեղադրեմ մանրամասն ինֆորմացիա, որի միջոցով մարդիկ կարող են կապնվել մեզ հետ, այդ հարցում մեզ օգնել։ Մեծ հույս ունենանք, որովհետև այստեղ արդեն խնդիրը խոսքը գնում է մարդու կյանքի մասին, եւ ես մենք մեր հետևորդներին եւս կխնդրենք, որպեսզի հետևեն ձեր սոցցանցերին, տեսնեն դուք ինչ եք դնում, եւ հնարավորության դեպքում ով ինչքան կցանկանա թող, այո, որովհետեւ փրկել, քանի տարեկան է դուստրը, 30 տարեկան, երկու երեխա, փրկել երիտասարդ աղջիկա կյանք, դա եւս մեր բոլորի պարտքը պետք է լինի։ Երկու դպրոցական երեխա է, մանկահասակ երեխաներ։ Շնորհակալ եմ ձեզ լինելու համար այսքան լավը, այսքան բարի, այսքան ուժեղ։ Շնորհակալ եմ, որ չմերժեցիք, եկաք։ Առողջություն եմ ցանկանում բոլորիդ եւ կհանդիպեք անպայման։